Մոնտեմելքոնյանի անվան 11-րդ դպրոցի աշակերտները դասերն ավարտել, հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնը շտապել։ Այնինչ կարդացել են դասագրքերում, այստեղ մանրադիտակով են տեսնում ուսումնասիրում, կաթնաթթվային բակտերիաներն ու շաքարսնկերն են բացահայտում։ Նարինեի շտամը, որ բոլորիս շատ հայտնի է, աճեցված է կաթի մեջ։ Մանրեների ավանդադրման կենտրոնում 4 ցեղի 30 տեսակի կաթնաթթվային բակտերիաներ կան։ Շաքարսնկերն էլ քիչ չեն, 150 տեսակի։ Մանրադիտակի տակ դրանցից մեկն է։ Ես չգիտեի, որ շաքարսնկերը կարողանում են մանրադիտակով տեսնել։ Այստեղ բացահայտեցի դա։ Բացահայտումների շարքը շարունակվում է նաև Հարևան այլ ընտրանքային էներգիայի աղբյուրների լաբորատորիայում, թե այս միկրոօրգանիզմները կենսաբանական ակտիվություն ունեցող ինչ նյութեր են սինթեզում, աշակերտները տեղում են պարզում։ Կրթությունը գիտությանը կապող այցը նախաձեռնել է կենսաբանության ուսուցչուհին։ Ասում է, սա աշակերտներին մոտիվացնելու լավագույն տարբերակն է, առարկան սկսում են լավ սովորել։ Նման այցերից հետո, երբ ներկայացվում է հավուր պատշաճի, երբ ներկայացվում է մանրակրկիտ, երբ ներկայացնում է երեխաների համար մատչելի տերմինոլոգիայով, ավելի ու ավելի անդրադառնում մասնագիտական կողմնորոշման վրա։ Գիտության մեջ կարևոր է սերունդների կապը, հատկապես մանրեաբանության ոլորտում, ասում է մանրեների ավանդադրման կենտրոնի ղեկավարը։ Վստահ է, դպրոց-գիտություն կապն ամրապնդելով է նաև հնարավոր գիտությունը զարգացնել, մասնագետներ ինտեգրել։ Մանրեաբանությունը մենակ գրքերով սովորելը շատ դժվար է, անպայման պետք է երիտասարդը աշխատի ստաժավոր աշխատողի հետ, դրա համար ես մտածում եմ, որ այդ շատ կարևոր այց է և երեխեքի համար, և մեր կենտրոնի, որպես իրա հնարավորը կարող այսօրվա այս երեխեքից վաղը կընտրեն այդ մասնագիտությունը։ Գիտության տարբեր ճյուղերը բացահայտելու նախաձեռնությունն ուսուցչուհին մտադիր է շարունակել, մինչև դպրոցն ավարտելը մյուս գիտական կենտրոններն էլ կբացահայտեն։ Քրիստինե Ոսկանյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։